շատ մեծ։ Մակարդակը։ Դիմ-դիմիչ։ Ներիր, սակայն կիրակնօրյա կինոդիտումը չեղյալ է համարվում։ Ինչու՞։ Ես գործուղման եմ մեկնում Աֆրիկա։ Օհո, իսկ ինձ կարելի է քեզ հետ։ Քեզ։ Դու գոնե գիտես, թե որտեղ է Աֆրիկան։ Իհարկե։ Ահա, Ահա, ոչ, դեռ փոքր ես։ Այ կմեծանաս, գլուխդ կհասնի մինչև Աֆրիկային, այդ դեպքում ես կտանեմ քեզ։ Ոյ։ Այ, Դիմ-դիմիչ։ Այդ ի՞նչ ես անում։ Հասկանում ես, ուզում եմ պարզել, հասել եմ Աֆրիկայի գլխին, թե ոչ։ Իսկ հասակդ գիտես։ Հը։ Այդ դեպքում եկ նախ հասակդ նշենք։ Միայն գիրքը պահիր։ Հոպ, Սիմկա, իսկ ինչպես չափեմ, ի՞նչն է ավելի բարձր, Աֆրիկայի գլուխը, թե այս գծիկը։ Անհասկանալի է։ Ճկուն թափանցիկ փողրակ է պետք։ Տեսել եմ այդպիսին, մթերանոցում։ Դրանից մենք կպատրաստենք մի սարք, որը կոչվում է ջրային մակարդակ։ Փորձ անցկացնենք։ Վերցնենք երկու անոթ և ջուր լցնենք դրանց մեջ։ Մեկի մեջ շատ, մյուսի մեջ ավելի քիչ։ Այժմ լիացնենք դրանք փողրակով, որպեսզի ջուրը կարողանա հոսել մեկից մյուսը։ Տեսնում եք, ջուրը հոսեց, հոսեց ու կանգ առավ։ Երկու անոթների մեջ միևնույն բարձրության վրա։ Եթե փողրակի ծայրերից մեկի մեջ գտնվող ջրի եզրը դեմ անենք մի որևէ նշագծի, ապա դրա մյուս ծայրի մեջ գտնվող ջուրը մեզ ցույց կտա միևնույն բարձրությունը։ Ту же высоту. Ես կհետևեմ այս ծայրում գտնվող ջրի մակարդակին։ Զգույշ, թե չէ ջուրը կթափվի։ Նոլիկ, ինչպե՞ս է քեզ մոտ։ Ինձ մոտ ջուրը ճիշտ նշագծի վրա է։ Ահա, Դիմ-դիմիչ։ Այժմ փողրակի ջուրը ցույց է տալիս քո հասակը։ Հա, ինչպե՞ս է։ Դիմ-դիմիչը դեռ չի հասել Աֆրիկային։ До Африки. Իսկ գուցե փողրակն ավելի վեր բարձրացնենք։ Կարող ես փորձել, բայց ջրին չես խաբի։ Обманешь. Տեսնում ես։ Ջուրը մնում է միևնույն մակարդակի վրա։ Էխ, ես դեռ երկար պետք է մեծանամ։ Իսկ եթե քարտեզն ավելի ցած կախենք։ Բայց այդպես ազնիվ չէ։ Փոխարենն արագ է։ Իմ սիրած ասացվածքն է. 7 անգամ չափիր, մեկ անգամ կտրիր։ Իսկ չափելու համար պետք են չափիչ գործիքներ։ Ամենապարզը քանոնն է, որի օգնությամբ կարելի է իմանալ առարկայի երկարությունը։ Ժամացույցը կհուշի, թե որքան ժամանակ է անցել։ Արագաչափը ցույց է տալիս մեքենայի շարժման արագությունը, թե որքան էլեկտրաէներգիա է ծախսվել։ Կհուշի տան էլեկտրական հաշվիչը։ Աղմկաչափը կորոշի, թե ով կարող է ամենից բարձր բղավել ու ոտքերով դոփել, իսկ ձողակարկինը հեշտությամբ կորոշի ցանկացած մետաղադրամի չափսն ու մանրամասնիկի մեջ գտնվող անցքի լայնությունը։ Առանց նման հիանալի գործիքների մենք ոչինչ չենք կարողանա անել։ Չէ՞ որ եթե ստույգ չափում չարվի, ամեն ինչ կթափահարվի, կթուլանա ու կքանդվի։ Հոպպա։ Հայրիկ։ Հայրիկ։ Ինչ կասես։ Տարօրինակ է։ Ստացվում է, որ դու մի փոքր ավելի բարձր ես։ Ուրեմն ինձ կվերցնես քեզ հետ։ Այո։ Ստիպված կլինեմ։ Ուրա! Միայն թե բոլոր նրանք, ովքեր մեկնում են Աֆրիկա, պարտավոր են պատվաստումներ անել։ Դու պատրաստ ես, չէ՞։ Պատվաստումներ։ Դա ի՞նչ է։ Միթե ինձ սրսկելու են։ Այո, մալարիայի դեմ, ցեցե ճանճի դեմ, կոկորդիլոսի կծածի դեմ, ընդամենը 10 ներարկում։ 10-ը։ 10։ Գիտես, պապ, ես կատակեցի, ես ուղղակի քարտեզն ավելի ցած եմ կախել։ Հասկանալի է։ Ներարկումների առումով էլ ես կատակ արեցի։ Ինչ։ Պետք չէ ներարկումներ անել։ Պետք է, սակայն ոչ 10։ Իսկ քանիսը։ 9։ Ներարկումներն անզոր են կոկորդիլոսի կծոցի դեմ։ Помогают.